Հայաստանում իշխանափոխությունից հետո մինչև Արցախյան 44-օրյա պատերազմի սկիզբը պարբերաբար խոսվում եւ քայլեր էր ձեռնարկվում իշխանության կողմից Թուրքիայի նկատմամբ բարեկամաբար մոտենալու թեզի առաջմղմանը։ Սակայն այդ մասին հրապարակայնորեն չի խոսվել այնպես, ինչպես հիմա է արվում։ Իրանական կողմը նախ զարմանքով, ապա նաև դժգոհությամբ է վերաբերվում այս ամենին, քանի որ Թուրքիայի գործողությունների մեջ հակաիրանական քայլերը ու քարոշչությունը միշտ գերակշռել են։ Իրանը լինելով հզոր հսկա տարածաշրջանային երկիր, Իրանն անգամ վախենում է թուրքական վտանգներից, հաշվի առնելով, որ Իրանի հյուսիսային շրջանների նկատմամբ Թուրքիան անթակույց նկարտումներ ունի, ընդհանուր մինչև Տիրանալ։ Իրանցիները հարց են տալիս, գոնե հասկանում եք, թե ում հետ եք դուք փորձում կոտրել ձեր իմունիտետը, ում առաջ եք փորձում բացվել։ Այդ առումով իրանցիները շատ հստակ արտահայտում են իրենց զարմանքը։ Իրանական կողմը անհանգստության նոտաներ է ուղարկում Հայաստան, Թուրքիա և Ադրբեջանի հետ հնարավոր համագործակցության ընդլայնման կապակցությամբ։ Հայաստանը փաստացի այսօր միակ սահմանն է, որը թշնամական կամ գոնե ապակառուցողական հարաբերություններ չունի Իրանի հետ, և Իրանը կարողանում է արտաքին աշխարհի հետ կապը ապահովել Հայաստանի միջոցով։ Ադրբեջանը Նախիջևանին կապող ուղին, որը անցնելու է Հայաստանի տարածքով և որի շուրջ տարվում են քննարկումներ, շատ է անհանգստացնում Իրանին, քանի որ իր համար սպառնալիքները նույնպես շատ են։ Թուրքիան ձգտում է այդ շնչողին ևս փակել Իրանի համար, իսկ Թուրքիա ասելով, մենք պետք է հասկանանք նաև ՆԱՏՕ։ Չմոռանանք, որ Ադրբեջանի հարավային շրջաններում վաղուց կան գաղտնի օդանավակայաններ, որոնք պարբերաբար լրտեսական աշխատանքներ են կատարում Իրանի տարածքի վրա, Արցախի հարավային շրջաններից գրավյալ արդեն ջրականից, նաև կովսականից, ահաբեկիչները, այնտեղ տեղակայված ահաբեկիչները պարբերաբար վերջին շրջանում մտնում են Իրանի տարածք և փորձում ապակայունացնող քայլեր անել։ Ներկա պահին Հայաստանը Իրանին կապում է Հայաստանի Սյունիքի մարզի հարավային հատվածի 43 կիլոմետրը։ Ավտոմատ հարց է ծագում. իսկ ինչ արեց Իրանը պատերազմի ընթացքում։ Պատերազմի ժամանակ Հայաստանի տարածքային անձեռնմխելիության մասին հայտարարություն արեց Իրանի ցամաքային զորքերի հրամանատարը, միաժամանակ զորքեր կուտակելով սեփական սահմանին։ Սա ուղերձ էր Թուրքիային և Ադրբեջանին, որ Իրանը շատ վճռական է այդ հարցում, քանի որ եթե փակվի Իրան-Հայաստան ցամաքային սահմանը, ապա շրջափակում կլինի ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլև Իրանի համար, և Իրանը դրա մեջ մեծ դավադրություն է տեսնում, մանավանդ որ Հայաստանը Իրանի համար նաև իր կարևոր պատուհանն է դեպի արևմուտք։ Քիչ է խոսվում այն մասին, որ պատերազմի ժամանակ, հոկտեմբերի 15-16-ին, Իրանը փակ տեքստով չի խոսվում, որովհետև հայտնի չէ շատերին, մի քանի անգամ Հայաստանին առաջարկել է աջակցություն իր ռադիոէլեկտրոնային պայքարի տեխնիկայով, զինատեսակներով եւ այլն։ Հայաստանը մի քանի անգամ մերժել է, դա մեկնաբանելով, որ քանի որ Իրանը միջազգային պատժամիջոցների տակ է, Հայաստանը չի ուզում իր արևմտյան գործընկերների հետ հարաբերությունները փչացնել։ Մյուս կողմից Իրանը ոչ ամբողջական է դրամադրել իր աջակցությունը, իրականում սա էլ ունի իր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները։ Օբյեկտիվ պատճառն այն է, որ Իրանում ապրում են մեծաքանակ ադրբեջանցիներ, և երկրի ներսում պառակտումներ թույլ չտալու համար Իրանում պարտավոր էին վարել նման հավասարակշռված քաղաքականություն, իսկ սուբյեկտիվ կողմը այն է, որ 2019-2020 թվականների ընթացքում Հայաստանը մի քանի անգամ կատարել է բացահայտ հակաիրանական քայլեր։ Ազգային ժողովի ամբիոնի մոտ Հայաստանի վարչապետը հայտարարել էր, որ ամեն պահի կարող ենք Իրանի հետ սահմանը փակել։ Արազ առևտրի գոտում փակվեց Հայաստանի ներկայացուցչությունը Թավրիզում, փոխարենը Գյումրիում սկսվեց կառուցվել Իսրայելի հետ ազատ առևտրի գոտի։ Այս ամենը քաղաքական խոհանոցային խնդիրներ են, որոնք երկրների միջև պատնեշներ են ստեղծում։ Իշխանությունը պարազիտի հոգեբանությամբ ոչնչացրեց մեր դաշնակիցների, տվյալ դեպքում Իրանի, Հունաստանի և Ռուսաստանի հետ բոլոր տեսակի ռազմավարական կապերը։ Բայց ինչ պիտի աներ Իրանը, եթե չաներ այդ քայլերը։ Հայաստանը պայմանները ստեղծում Իրանի արտաքին միակ շնչափողը Հայաստանի հետ կապող սահմանը փակելու ուղղությամբ, սակայն չի պատկերացնում, որ Իրանի մասնատման և թուլացման դեպքում Հայաստանի մասնատումը հաստատ չի ուշանա։ Զրկվելով հարավային բարեկամաբար տրամադրված հարևանից, Հայաստանը տարածաշրջանում կընկնի վերջնական բլոկադայի մեջ։ Լույզա Սարգսյան, Մարի Մանուկյան, Arm News.